ավ հին քազար զոհերից հաստատ գոնե մի քանիսը կլինեին, որոնք իրենց ուսերի վրա իշխանության բերեցին մարդու, որը ասաց, որ մենք դեռ չգիտենք հերոս է, գերին հերոս չէ, թե հանցագործ է, կան զինվորներ, ծնողներ, որոնք վերցնում են գումարներ, հետո լռում են, դրա մասին բացարձակ չպիտի խոսվեր, ես չգիտեմ իրենց հետ ինչ է կատարում, ես այդ վիշտը չեմ ապրել, ինքը հոգեկան հիվանդ չի, որևէ հիվանդություն չունի։ Բարի երեկո։ Մեծահաբի եթերում Մեծարենանը, ես Արտուր Հայրապետյանը, այսօր զրուցելու եմ դերասանուհի Մարջան Ավետիսյանի հետ։ Բարի երեկո, Մարջան։ Բարի երեկո։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Մարջան, 5 տարիները այս իշխանության ինչի մասին է։ Ինչպես իր տիկինը արտահայտվեց, որ զոհերը հանուն ոչինչի են, իրենց իշխանությունն էլ եղավ հանուն ոչինչի, հանուն ոչինչի և մեզ ոչինչացնելու 5 տարին էր, այսպես ասաց, մեր ազգային արժանապատվությունը, մեր հաղթանակները, ինչու չէ մեր ունեցվածքը, պետական հակ, արժեքները, փոշիացնելը, ոչինչացնելը, նվիրելը, ոչինչի մասին են ու մեզ ոչնչացնելու համար են, այսպես ասաց, որը դեռ չի ավարտվել, մենք ասում ենք 5 տարիներ, բայց ինքը հենց պերմանենտ շարունակվող տարօրինակ գործողություններով մի հատ թատերային ներկայացում է հիշացնում, որը չի ավարտվում, անընդհատ քեզ թվում է հեսա կփակվի այդ վարագույրը, այ վերջապես եղան, ծապ տվեցին, զոհեր եղան, այնտեղ ծապ տվեցին իրենք, հա, պարլամենտում, հեսա վերջապես այդ վարագույրը կիչնի և տա աստված, որ երկաթե վարագույր իչնի, որ վերջապես ես ամենը ավարտվի, բայց չէ, անընդհատ դուրս են գալիս պակլոնի, այսպես ասաց, ու դեռ կա այդ, դեռ շարունակվում։ Բայց արի համաձայնիր, որ հասարակությունը այսպես թմբիրի մեջ է, շարունակ թմբիրի մեջ է, և կարծես ինչ հնչում է, ինչ հայտարարություն հնչում է, նույնիսկ անհեթեթ հայտարարություն, կարծես այսպես ժողովրդի մի ստվար զանգված կարողանում է մարսել։ Այդ մարսելու և հանդուրժելու օրինաչափությունը, հա, որտեղից մեր մեջ։ Պատասխանատու չենք, անտարբեր ենք ավելին քան։ Ես չեմ մտածում, որ մեր ժողովուրդը միշտ այսպիսին է եղել, բայց ճգնաժամեր ապրում են հիմա հատկապես աշխարի բոլոր ժողովուրդները, ես այդպես եմ մտածում, որովհետև այս ֆինանսատնտեսական և պատերազմական այս իրավիճակները ինչ-որ շատ կարևոր մարդկային հատկանիշներ մեր մեջ թմրեցնում է, հա, ամեն ինչը նաև թելադրվում է վերևներից, այսպես ասած, կառավարական օթյակներից և առաջին դեմքի հայտարարությամբ, հա, մենք սովորություն ունենք դեռ շատ վաղուց, հա, մեր, ես հիշում եմ դեռ կոմունիստների տարիներին, երբ որ ենթադրենք ինչ-որ գյուղ մարդ էր գալիս կառավարությունից, ամբողջ գյուղը հավաքվում էր, որ իր խոնարհումը բերի, իր հարգանքի տուրքը մատուցի, հյուրասիրի, բարևի և ի վերջո, հա, և մեր ժողովրդի մեջ նստած է, որ եթե այնտեղ վերևից իրեն գերագույն գլխավոր հրամանատար հրճակած մեկը կարող է անգամ մեր պետության սահմանները կասկածի տակ դնել, ուրեմն ինքը ճիշտ է, եթե նա ասում է, որ ես ինչ բան է, այսպես է, ուրեմն ճիշտ է, այդ ենթադրում եմ ինչ-որ շատ վաղուցվանից մեր մեջ նստած բանը, որ մենք կարծիք չպիտի ունենանք, պիտի այսպես վերև նայենք, ու այնտեղ ինչ ասում են, ուրեմն դա է ճիշտը, ինչ-որ մի մաս կա, որ այդպիսին է, բայց ամբողջությամբ ես չեմ կարող սա վերագրել բոլորին, վստահ եմ, որ կան անտարբերների մի շատ, ես կասեի շատ մեծ խումբ, հա, շատ մեծ, իրենք ավելի շատ են, քան ընդդիմադիրները կամ այսպես ասած իշխանության կողմնակիցները, երբ ասում են, հա, քաղաքականությամբ չենք զբաղվում,
եւ քաղաքականությամբ չեն զբաղվում եւ իրականում չեն էլ զբաղվում, չեն հետաքրքրվում Արթուր։ Մենք երբեմն մեզ թվում է, որ մենք Facebook-ով ինչ-որ բան գրում, խոսում ենք, հիշում ենք, մենք երեք խոսակցություն ունեցանք մեր ծանոթներից մեկի հետ, որ ասաց, ես մի NPC mass-ի ու մարդկանց հետ եմ շփվում, որոնք բացարձակ տեղյակ չեն երկրում ինչա կատարվում։ Անգամ այն մարդիկ, որոնք հա իշխանամետները, այսպես ասած, եթե հանրային հերոստատեսություն են նայում ու հա այդ հանրայինը այդ վերևն է, որ նայում են ու այդտեղից ինչ ասում են, դա այդպես է, բայց կա մի մաս ժողովրդի, որը ընդհանրապես որևէ բանով չի հետաքրքրվում։ Այսինքն նա երևի չգիտի ինչ ասած աղջիկը, երեք ասում է, սոտքի դեպքերի մասին պատմեցի, տեղյակ չէին, ասում ոնց այդպիսի բան է եղել։ Ես վստահ եմ, որ կան այդ մարդիկ, կան, ուղղակի չգիտեմ այդ որ մասն ամարմնի, որ անջատում են ու ոչ զգում են, ոչ լսում են, ոչ խոսում են, ոչ ապրում են ու տեսնում, ես չգիտեմ այդպես հնարավոր է ապրել։ Մարջան, ես գիտեմ, որ 18 թվականին, երբ որ այսպես բոլորը համատարացա, գրեթե ազգի 90%-ը դուրս էր եկել փողոց, դու շատ կոնկրետ անհանգստություն ունեիր, որը չէր բացատրվում ոչ մի բանով, չէր բացատրվում, չէի կարողան բացատրել այս աղետը, երբ որ եկավ մեր գլխին, ավելի շատ կարողացար բացատրել, թե որն էր պատճառները։ Մի այսպես կարճ, անկեղծ ասած, ես որևէ հատկապես այդ շրջանում որևէ մեկին չէի մեղադրում, որովհետև այո, մեր երկրում կային անարդարություններ, այո, մեր երկրում կային ինչ-որ ճգնաժամեր, բայց մենք երբևէ չենք մտածել, որ մեր սահմանները կարող են վտանգված լինել, եւ ավելի քան վստահ եմ, հիմա կարող եմ արդարացնել բոլոր այն մարդկանց, որոնք փողոցում էին, ասելով, որ երբևէ մենք չենք ապրել այդ վտանգի զգացողությունը, դրա համար շատ շատ հանգիստ էին մարդիկ ու շատ հանգիստ ընդհանրապես ուզում էին, ենթադրում եմ, որ սոցիալական ապահովության խնդիր լուծել, բայց եւ սոցիալականը, ամեն ինչ, հա, ամեն ինչ դժեց դրա արդյունքում։ Ես իրականում շատ տարօրինակ մարդ եմ եւ շատ սուր զգացողություններ եմ ունենում երբեմն այս կամ այն դեպքի հետ կապված։ Ես այդ օրը երբեք չեմ մոռանա, ես այն ժամանակ ապրում էի Կոմիտաս պողոտայի վրա եւ իմ պատշգամբից երևում էր փողոցը, եւ այդ օրը շատ երիտասարդ տղաներ ասֆալտին, ես հուզվում եմ, որովհետեւ ես ավելի քան վստահ եմ, որ նրանց մեջ մեր 5000 զոհերից հաստատ գոնե մի քանիսը կլինեին, որոնք իրենց ուսերի վրա իշխանության բերեցին մարդու, որը հետո ասաց, որ մենք դեռ չգիտենք հերոս է, գերին հերոս չէ, թե հանցագործ է, թե ինչ է, մի խոսքով, չեմ ուզում այդ տեքստերը կրկնել, մի խոսքով ես պատշգամբից տեսա հա ասֆալտի վրա պարկած տղաներ, աղջիկներ, որոնք իրար ձեռք բռնած փողոցն էին փակում, որպեսզի Կոմիտասի պողոտան պարալիզացվի ու իրենց հաջողվեց ի վերջո, որովհետև շատ էին, ու ես այդ պահին աչքիս, քանի որ տակ-տակ հոր էր, այսպես կետիկներ էր գալիս ու չգիտեմ ինչու կանաչ գույնի էին այդ կետերը, ու ես ասում եմ, երևի ինձ հետ մի բան են չի, կամ ես ստրես եմ տանում ես աղմուկից, ես ընդհանրապես աղմուկ չսիրող մարդ եմ, ու այդ պատկերը դաջվեց ուղեղիս մեջ, ավելի շատ հետո, արդեն նոյեմբերի 9-ից հետո, երբ ռուսական խաղաղապահ զորքերը մտան Արցախ եւ իրենց տեսախցիկներով նկարել էին Շուշի բարձրացող այդ ճանապարհը, ես այդտեղ հասկացա, ես ինչ եմ տեսել այն ժամանակ։ Մեր զինվորների մարմիններն էին աջ կողմում թափված ու այդ կանաչ կետերն էլ իրենց հագուստներն էին։ Ենթադրում եմ, ես հիմա շատ էմոցիոնալ եմ այդ հարցերի շուրջ ու կապված մեր պետության այս գլխի վայր անկման հետ կապված, ու չեմ կարողանում հասկանալ, ոնց կարելի է ուղղակի առավոտյան արթնանալ, հա, զբաղվել քո արտաքին տեսքով ու գնալ ապրելու, ինձ համար շատ դժվար է, անկեղծ, իսկ հեռվից շատ ավելի վտանգավոր մտորումներ ու մտատանջություններ ես ունենում, որովհետև մտածում ես, որ ամեն ինչ ավարտված է, որ ինչ-որ բան է պատահելու եւ դու չես հասցնելու գոնե վերջին անգամ քո հայրենիք տեսնել։ Մարջան, այս աղետալի օրերին հատկապես երբ թվում է, որ մտավորականները, արտիստները ավելի շատ պետք է բարձրաձայնեն այն, ինչ որ տեղի է ունենում մեր երկրում, ցավոք սրտի
դուք այն քիչ արտիստներից եք, որը փորձում է այս իրավիճակին ձայն հանել, մասնակցել հնարավոր բողոքի ակցիաներին եւ այլն եւ այլն։ Ինչպես է ստացվում, որ ձեր կոլեգաները այսպես գլուխները ավազի մեջ խրած փորձում են լռել, սսկվել։ Ես ավելի քան վստահ եմ, որ նրանցից շատերը ոչ թե լռում են, այլ չափազանց հիասթափված են։ Նրանցից շատերը նաև 18-ին այսպես լավ։ Այո, նրանցից շատ։ Ես չէի ասի շատերը, մի որոշ մաս։ Մի մասն էլ, որ դուրս չէր եկել 18-ին, համաձայն էր այդ ամեն ինչի հետ, բայց կար մի ստվար զանգված, որը երբեք այդպես էլ չհամաձայնեց այս ամենի հետ, ու շատ քչերն են, որ խոսում են, կան այդ մարդիկ, բայց նրանք էլ, որ խոսում են, հատկապես դուք ասացիք մտավորականներ, այդ շերտին պատկանը, որտեղ ես ինձ չեմ համարում իմ տարեկից կոլեգաներին եւս մտավորականներ, մենք ավելի վերև ենք նայել, ինչպես մեր ժողովրդի մոտ ասած հետ սովորությունը կա, մենք միշտ մեր մեծին ենք նայում, ու երբ որ քո մեծը Կարինե Խոդիկյանն է, Լալա Մնացականյանն է, Կոլյա Ծատուրյանն է, Հենրիկ Հովանիսյանն է, տեսեք ինչ լավ եմ հիշում իրենց անունները, ուսանող ժամանակ որ հարցնեիք, չէի իմանա, հիմա շատ լավ գիտեմ, որովհետեւ իրենք իմ գլխում դաջված են որպես մարդիկ, որոնք ուղղակի անզգա են։ Եթե կոպիտ եմ, չեմ ամաչում, ես ուզում եմ կոպիտ լինել, որովհետև այն ինչ որ իրենք խոսում են այս օրերին, դա կարծում եմ պատվաբեր չէ, եւ որևէ բանով չես կարող այդ մաքրել հետո։ Հիշելու են, ես էլ չլինեմ, լիքը մարդիկ կլինեմ, որոնք կհիշեն ձեր ասացները։ Եթե առաջ ուղղակի նեղ շրջապատում կարող է իր կարծիքը հայտնել, այսօր դուք լրատվամիջոցների տեսախցիկների առաջ եք ձեր կարծիքը հայտնում, և դա մնում է, և մնում է Հուր Հավիտյան ենթադրում այս տեխնոլոգիական դարում, հա։ Եվ այդ ամենի մասին իմանում են ոչ միայն ես, այլ նաև ձեր սերունդներ։ Ես էլի կփորձեմ մի փոքր իրենց արդարացնել, որովհետև նրանցից շատերը ակտիվացել էին դեռ փրկության շարժման շրջանում, և շատ-շատերս համոզված էին, որ ինչ-որ շրջադարձային է լինելու այդ հավաքը, բայց չեղավ ցավոք սրտի, և շատ եմ ափսոսում, որ ընդդիմությանը նույնականացնում են իշխանության հետ, և իշխանությունն էլ շատ մեծ հաճույքով այդ խաղը տանում է, որ այո, մենք իրար հետ շատ լավ ենք ու հաշտ ենք։ Այդ ամենը բերում են մարդկանց, որոնք քիչ անտարբեր են թվում, որոնք անտարբեր չեն, մտահոգ են, բայց լուռ են, այդ շրջանակները լիարժեք հիասթափվում ու թևաթափ են լինում։ Շատ կարևոր աշխատանք կա ընդդիմադիր թևի կողմից, որպեսզի կարողանա այդ մարդկանց արթուն պահել, որ իրենք զգայական դաշտը իրենց չթմրի, որտեղ դա շատ կարևոր է, որտեղ այդ տեսակ մարդիկ են, որոնք հետո պիտի կանգնեն իրենց կողքին կամ որևէ այլ ընդդիմադիր ուժի կողքին։ Եթե դա աստված, մենք արդարացնում եք շատ։ Իմ մեջ հիմա փորձում եմ հաղորդման շրջանակներում կոռեկտ ավելի գտնվել, ես առաջ ավելի շատ էի մեղադրում, երևի կհիշեք, մենք շատ խոսակցություններ ենք ունեցել այդ առումով, ես շատ երբեմն կոպիտ նաև կարող եմ արտահայտվել, բայց ես չեմ ուզում իրենց նեղացնել, իմանալով, որ իրենցից շատերը ոգևորված էին այդ շրջանում, շատերն էլ կային, որ գուցե ոգևորված էին, բայց չէին ուզում իրենց ձեռքով լիներ դա կամ իրենց դեմքով, իրենց ներկայությամբ, ուստի առանց իրեն շատերի պատասխանը հետ էր, որ առանց մեզ էլ կլինի այդ հեղափոխությունը, միայն չեմ հասկանում, ինչու չէր կարող այդ հեղափոխությունը լինել առանց իրենց 18 թվին։ Այդ պատասխանատվության զգացումն է, որ բացակայում է, եւ դա ես կարծում եմ, որ դա կապված է ուղիղ բարոյականության անկման հետ, այս բարոյական նորմերի, այս խառնի ճաղանճ այս բանի հետ, հա, որ դե լավ, նա ինչ-որ բան արեց, լռեցի, հետո լավ, էլի կլռեմ, այն մեկի վերաբերյալ չեմ խոսել, իմաստունի նորից խոսեմ, հա, պատասխանատվության զգացում չկա։ Գիտես, երբ որ հերոսի մորը, հա, Եռաբլուրում քարշ են տալիս, դրա համար կարծում եմ, այո, բարոյական արժեքներ պետք է ունենաս, որ կարողանաս, և համարձակություն նաև, հա, բարձրաձայնելու, կամ իրավունքը քոնն է, կարող ես լռել, բայց այստեղ կա բարոյականության մի սահման, որ դու ինքդ լինելով կին, մայր, ծնող, հա, դու ուղղակի չես կարող լռել։ Ես խոսում եմ հենց այս բաների մասին, և ուղղությունը տանում եմ դեպի բարոյականության դաշտ։
Ես արդեն ասացի, որ այդ բարոյականության անկումն է հենց պատճառը, որը եւ թելադրվում է Արթուր, թելադրվում է, որովհետեւ գիտես, մենք ինչ որ հենց հիմա անում ենք, շատ ավելի քիչ մարդ է դիտում, քան հանրայինի եթերը, հասկանում ես, ինձ ու քեզ չեն լսելու, ավելի շատ լսում են այնտեղ ու այդ քարոզը տարվում է, բարբերաբար, պերմանենտ, մարդիկ լսում են դա։ Հետո անընդհատ դաշտն է դել այն, որ հա ես ընդհանրապես զինվորների ծնողներին չեմ ուզում անդրադառնալ, բայց անընդհատ դաշտն է դել, որ կան զինվորների ծնողներ, որոնք վերցնում են գումարներ, հետո լռում են, դրա մասին բացարձակ չպիտի խոսվեր, որովհետև այդ մարդիկ իրենց վշտի մեջ, ես չգիտեմ իրենց հետ ինչ է կատարվում, ես այդ վիշտը չեմ ապրել, ես ապրումակցել եմ, բայց ես այդ վիշտը չեմ ապրել, ես դրա իրավունքը չունեմ այդպիսի բաներ խոսելու։ Եվ դա այո իշխանական քարոշչության հետևանքով եղավ, որ անընդհատ խոսում են, որ դե դրանով նաև լռեցրին են մարդկանց, որոնք կուզեին խոսել, բայց երբ տեսան իրավիճակը այդպիսն է, եւ անընդհատ խոսում են, որ անգամ զոհված զինվորի մայրն է լռում եւ ասում է, թե լավ պատերազմ էր, կորցրի եւ այլն, դրանք թեզեր են, որոնք դաշտ են նետվում, որպեսզի լռեցնեն են մարդկանց, որոնք կխոսեին։ Դուք իրենց վիշտը չեք ապրել, մենք դրա իրավունք չունենք իրենց անգամ խոսքով, անգամ ակնարկով որևէ բան հասկացնելու։ Գիտես, ես միշտ օրինակ եմ բերում նախկինների շրջանը, հատկապես երբ ինչ-ինչ սոցիալական հարցեր էր քննարկվում եւ մարդիկ, քաղ հասարակությունը հատկապես ակտիվ դուրս էր գալիս փողոց եւ իր բողոքի ձայնն էր բարձրացնում, որը կարծես քաղաքացին մարդու մեջ ուժեղ նստած էր։ Հիմա պահանջատեր էր իր իրավունքի։ Այսպես շարասյունը, հա, իշխանական շարասյունը գլխավորի մակարդակով անցնում, հա, հղի կնոջը անիվների տակ գցում, սպանում, հա, այն որ ուրիշ երկրներում լիներ, ոչ միայն կդատապարտվեր այդ քայլը, այլ նաև անմիջապես հրաժարականների շղթան այսպես կլայնանար։ Այստեղ էլ կար անտարբերություն։ Անշուշտ կար, որովհետև հիշում ես Աստված հոգին լուսավորի Սոնայի ու իր դերջ ծնված բալիկի, այստեղ նաև մի ուրիշ բան շատ արագ արեց իշխանական թևը, արագ լուրեր տարածեցին, որ Սոնայի հայրը չի պահանջում որևէ մեկից որևէ բան և խնդրում է չքաղաքականացնել։ Վստահ եմ, ես եւ դու չենք կարող իմանալ դա ճշմարտություն է թե չէ։ Մենք չենք ճանաչում Սոնայի հարազատներին, ամուսնուն եւ իրենց վիշտը չենք կարող ենք ապրումակցել, բայց կիսել եւ հասկանալ խորապես չենք կարող։ Անմիջապես դա նետվեց դաշտ, որ Սոնայի հայրը պահանջներ չունի եւ այլն եւ այլն։ Եվ նույն բանը եղավ։ Այստեղ էլի բախվում են բարոյականությամբ։ Այո, որը այդ ամեն ինչը իրենք հենց դրա համար են։ Հասկանում ես, իրենք դրա համար են, որպեսի թույլ չտան մեր ներսի, մեր խիղճը, մեր բարոյականությունը, մի օր արթնանա ու մենք հասկանանք, ես ինչ ենք անում, ես ինչ ենք անում մեր հողի հետ, մեր հողը նվիրում ենք ուրիշին, ասում ենք թուրք թողա, թուրքը հոեն հին թուրքը չի, այ ժողովուրդ։ Դե նաև ինտելեկտուալ թշնամի ունենք։ Սարսափելի է, քո երկրի ղեկավարը կանգնում է բարձր ամբիոնից, պարլամենտում ասում է, որ մենք, չգիտեմ, կադաստրի թուղթ չունենք։ Այո։ Առնվազն մեր տարածաշրջանում 2000 թշնամական պետություններ կան, հա, Թուրքիա եւ Ադրբեջան։ Եթե վաղը որևէ մի սահմանամերձ շրջանից իրենք մտնեն ու ասեն, ասացիր, կադաստրի թուղթ չունենք, եկել ենք ցույց տանք, էսա։ Մենք եկել ենք մեր գծած սահմանով։ Չմոռանանք, որ մեր ինքնիշխան տարածքներում դեռ արդեն տարի ու կես է։ Արդեն այո, կան ադրբեջանական զորքերը նստած են։ Ու այդպիսի հայտարարություն։ Էլ ինչով կարող ես փրկել, երբ չգիտեմ, երկրի ղեկավարը այդպիսի հայտարարություն է անում։ Ախր այնքան շատ են այդ հայտարարությունները, անընդհատ չես կարող հերքել կամ ասել, որ ինքը սխալ է, կամ անընդհատ դրա հետևից գնալ, սա ամենօրյա, ամեն ժամյա, ամեն ժոպեի արարք է, որ թույլ են տալիս իրենց, ու իրենց այդպես անմարդկային, այդ առանց ավելորդության պես հանգիստ են այդ անում, ու մտածում ես… Եվ գիտես, մի այսպիսի բան կա, անընդհատ երբ որ մարդկանց հետ զրուցում ես, ասում են,
Դե ինչ խոսենք, ինչ ասենք այդ մարդուն, այդ մարդը հոգեկան հիվանդ է, ինչ որ բնորոշումներ են տալիս, հա, եւ ասում են ես դրա ձայնը չեմ ուզում լսել, չեմ լսում առհասարակ, բայց կոնկրետ այդ մարդը որոշումներ ճակատագիրը հատկապես, հա, դրսում եւ այո, մեր ճակատագիրն է որոշում։ Եվ որոշում է, կարող է որոշել մի գրչի ստորագրությամբ, հասկանում եք, մի գրչի շարժումով եւ շատ հանգիստ։ Եվ ավելին ասեմ, իրեն ոչինչ չի պատահի, նա չունի որևէ հիվանդություն։ Արթուր ջան, այդ ամենը հորինված հիվանդություններով մենք նաև արդարացնում ենք։ Այո, ինչ որտեղ նաև արդարացնում ենք, մի մասը ասում են, դե չի հասկանում դրա համար է անում, անկիրթ է դրա համար է անում։ Ոչ, սիրելները, սա մշակած ծրագիր է, որով ինքը գնում է եւ իր ճանապարհին, այո, վարպետորեն ստելով, նենգաբար դեպքերն ու իրադարձություններ նենգա փոխելով, ամեն կերպ այս մարդը կանգ չի առնի։ Եթե մենք չկանգնենք իր առաջ, ինքը կանգ չի առնելու, ինքը գնալու է այդպես, իր անելիքը անելու է։ Ինքը հոգեկան հիվանդ չի, որևէ հիվանդություն չունի։ Անկեղծ, որևէ մեկը երևի կան մարդիկ, որոնք խորապես համոզված են դրանում, բայց դա մարդը գիշեր էր խաղում, չմոռանանք։ Դե դա ինքն է ասել, որ ես կխաղամ։ Դրա համար այդ խոսույցն էլ եկավ մեր դաշտ ու անընդհատ մենք ասում ենք, դե նա հիվանդ է, նա հիվանդ չի։ Կուզենայի նաև հարցնել, մարդիկ անընդհատ ասում են, Մարջան, ինչու էկրանին չէ, ինչու դերեր չի խաղում։ Եպես ուրախանում եմ։ Հորինումներ կան, որ բամբասանքի մակարդակի է տանում։ Որ երկրում չեմ ապրում, առաջին խնդիրը երևի դա է, մեկ։ Եվ այսօր կա դեր, որ կարելի է խաղալ։ Օրինակ Աննա Հակոբյանի կերպարը խաղալի է։ Եթե երբևէ ես մի անգամ ասել եմ, եթե երբևէ, այո, այդպիսի ֆիլմ լինի, խորապես մարմնավորելու այդ տեսակը մարդկային, եթե կարելի ասել, անշուշտ այո, ինչու ոչ։ Բարդ կերպար է։ Բարդ կերպար է եւ միևնույն ժամանակ չափազանց հեշտ, չափազանց քիչ խորություն ունեցող է, այնտեղ ուրիշ բաներ կան։ Չեմ ուզում իրեն անդրադառնալ, որովհետեւ կարծում եմ մեր ժամանակ շատ թանկ է, խոսենք իմ ստեղծագործական ընթացքի մասին, որը համարյա թե չկա, ինչու որովհետև ես կարծում եմ, որ հանրոքուտ որևէ բան այս պահին իմ մասնագիտական դաշտում ես անել չեմ կարող, կարծում եմ միայն մնացել է այսպես շփումները, կիսելու իմ մտահոգությունները որպես մարդ, որպես քաղաքացի, ոչ որպես դերասանուհի, հա, որովհետև շատ են ասում, դու գնա քո գործով զբաղվիր։ Ոչ թե որ իմ աշխատանքի մեջ անելիք չկա, ես այս ֆորմատն եմ ընտրել ցուցադրվելու, այսպես ասած, ես հասկանում եմ, որ իրականում չկա ոչ թե այն որակը, չկա այն ժանրը, որի մեջ ես կուզեի այս պահին լինել, որովհետև միշտ կոմեդիայի մեջ չես կարող լինել։ Ես շատ երկար տարիներ պատերազմից դեռ առաջ արդեն սիրտ չունեի այդպիսի բաների, որովհետև այս ընթացքը, այս թափեր առնում ես, այս անկումային է սրընթաց գահավիժումը, ու ես անընդհատ այդ զգացողություններ ունենում եմ, եւ արդեն շատ վաղուց, մի 4 տարի է ես համարյա ցանկություն չունեմ խաղալու։ Եթե երբևէ բնական է կլինի այն դերը, որին ոչ թե որը իմ քիմքին հարմար կլինի, այլ որը ասելիք կունենա եւ կարեւոր կլինի եւ հանրային կարծիք գուցե փոխվի իմ փոքրիկ ներկայությունից այդ ֆիլմում, մեծ հաջորդով բաց եմ համագործակցության համար, թե պետ այս պահին էլ շատ չէի ասի, բայց մի քանի առաջարկներ եղել են, կարծում եմ, որ այս ընթացքում նոր բաներ ցավոք սրտի չեն լինել։ Եվ վերջում, ինչպես ազատագրել հայրենիքը ներքին դավաճանից եւ գլխավոր դադարել մտածել, որ մենք անուժ ենք, դադարել մտածել, որ մենք այս չունենք, այն չունենք, այն չունենք, մենք ամեն ինչ ունենք, ամենակարևորը ունենք զինվոր, որը լավ թե վատ պայմաններում դեռ կանգնած է մեր թիկունքին, գոնե հանուն է զինվորի, դադարեք դրա մասին մտածել եւ դադարեք կրկնել այն, ինչ լսում եք այդտեղ վերևում, դադարեք կրկնել, ձեզ մոլորեցնում են, մի թմրեք, արթուն եղեք, երևի սա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Կհանդիպենք։